Ninot Minday şırcalı heravor ankyunum tzvarats e uçmana gyugha. Գտնվելով քաղաքից բավականին հեռու, այն բնավ էլ հետ չի մնում ներկայիս բոլոր պայմաններից։ Գյուղը ունի հանրային դպրոց, վերջերս կառուցվեց հանգստի գոտի և խաղահրապարակ։ Գյուղի բնակիչ Սամվել Դարբինյանի նախաձեռնությամբ այնտեղ գործում է նաև Պանրի գործարան, որը հանդիսանում է աշխատատեղի բնակչության համար։ Տարիներ առաջ վերանորոգվել էր գյուղի առողությունների տունը։ Ուչմանագյուղն ունի նաև մթերային խանութ, որի գները բավականին մատչելի են համեմատած քաղաքի խանութների գների հետ։ Ամենագրավիչ այս գյուղի բնությունն է, որի հմայքը վայելելու համար հեշտացվել է նույնիսկ երթևեկությունը, բարեկարգվել գյուղ հասնող ճանապարհը։